Առաջին ալիքի եթերում սպասիր ինձ հեռուստանախագիծն է։ Բարի երեկո։ Հաստատ երբևէ տեսել եք կամ գուցե ինքներդ եք փորձել կարուսելի վրա հասնել ու բռնել ձեր առջևից գնացողին։ Ու համոզվել եք, որ դա անօգուտ է։ Դուք շարժվում եք նույն արագությամբ, իսկ ձեր միջև կա հստակ սահմանված տարածություն, որը չեք կարող փոխել։ Նույնն էլ սպասիր ինձ ու՞մ է։ Հաճախ է լինում, որ գտնում ենք մեկին ու պարզում, որ նա էլ ամբողջ կյանքում փնտրել է իրեն որոնողին, բայց չի գտել։ Իրավիճակներում, երբ հանգամանքները մեզնից զորեղ են, պետք է օգնություն։ Մենք այստեղ ենք օգնելու իրար որոնող ու սպասող մարդկանց։ Միացեք մեզ։ Առաջինի եթերում սպասիր ինձն է, մենք շարունակում ենք։ Դեռ կհասցնենք լսել մեր տաղավար եկած հյուրերին, իսկ մինչ այդ ուզում ենք ներկայացնել մի պատմություն, որը վերջերս է հայտնվել մեր տեսադաշտում։ Դիտեք ուշադիր, եւ եթե կարող եք օգնել մեզ, զանգահարեք կամ գրեք կապի այն միջոցներով, որ կտեսնեք տեսանյութի վերջում։ Ես Գուրգեն Դավիթի Վաղոյան փնտրում եմ քույրիկիս, չնայած նա ինձ արյունագետ չէ, բայց փնտրում եմ, որ գնեմ շփվեմ ավելի մոտիկից, կորցրած տարիները վերականգնենք։ Քույրիկիս անունը Լենա Կարաբովա, հայրս ամուսնացած է մամայիս հետ, հետո գնացել է Ռուսաստան, հանդիպել է քույրիկիս մայրիկին, իրանք հետո եկել են գյուղ, պես շփվել ենք, ծանոթացել եմ, գիտել եմ, որ քույրիկ ունեմ։ Լենայի մայրիկը սիրելիին ասել էր, որ դուստր ունի, իսկ Գուրգենի հայրը չէր պատմել, որ ընտանիք ունի Հայաստանում։ Հայաստանում եւ Ռուսաստանում ապրող ընտանիքները մեկը մյուսի մասին իմացան միայն այն ժամանակ, երբ Լենայի մայրիկը դստեր հետ եկավ Հայաստան։ Գուրգենի մանկական հուշերում տպավորվել է, ինչպես էր զայրացել ռուսկինը։ Մեծերն օրեր շարունակ վիճել էին, իսկ երեխաները խաղացել։ Մեկը մյուսի լեզուն չէր հասկանում, բայց դա ոչ մեկի չէր խանգարել։ Խաղացել էին ու ընկերացել։ Մանկական խաղեր ենք խաղացել, ինքը ռուսերեն, ես հայերեն, ես չէի հասկանում, ինքն էլ չէր հասկանում, վերջինս հասկանում, բայց խաղում ենք։ Ես կարծում եմ, որ իմ քույրիկիս հետ մենք հասակակիցներ ենք։ Տարիներ անց արդեն չափահաս Գուրգենը գնացել է Ռուսաստան արտագնա աշխատանքի, հանգստի սակավ ժամերը հաճախ է անցկացրել քրոջ հետ։ Հիշում է, իրար կես խոսքից հասկանում էին։ Ամենամեծ վեճը մակարոնի ճիշտ պատրաստելու շուրջ էր։ Գուրգենն ու Լենան վերջին անգամ հանդիպել են 1993 թվականին։ Դից հետո չեմ տեսել, հիանիս տեղեկություն չունիմ, շատ եմ գյուղից խոպան գնացողներ եղել են, հարց ու փորձ եմ բերել, ոչ մեկ հիանիս տեղեկություն չեն ունեցել, հորեղբորից լսել եմ, որ իրանք ինչ-որ սրելով ու դա սիրով քաղաքն է, ամուսնացած է, երեխեք ունի։ Գուրգենը վստահ է, որ եթե քույրը գտնվի, իրենց հարաբերությունները առաջվա պես ջերմ են լինելու, լի սիրով ու հումորով։ Լենա ջան, եթե դու ինձ տեսնում ես, լսում ես, արձագանքի շփվենք, եթե տեսնում ես, ինձ ճանաչում ես, ցանկություն ունեմ քեզի գտնելու, քեզի շփվելու, քեզ ընդունում եմ ինձ հարազատ քույր։ Մեր տաղավարը ինչպես միշտ մարդաշատ է, որոնման նոր հայտեր ունենք, լսեք ուշադիր։ Բարի երեկո։ Բարի ձեզ։ Խնդրում եմ ներկայացեք եւ պատմեք, թե ում եք փնտրում։ Ես Սամվել Միսակի Սաֆարյանս, փնտրում եմ իմ մարտական ընկերոջը Վինակուրով Սերգեյ Նիկոլայիչին, ծառայել ենք 20 տարի իրար հետ, եղել ենք Աֆղանստան, Սիրիա, տարբեր տեղեր, ռուսական բոլոր տեղ։ Հիմա ձեր օգնությամբ, ձեր շնորհիվ որոշել եմ գտնել մարտական ընկերոջս, Սերգեյ Նիկոլայիչ։ Կպատմեք մի փոքր ձեր համատեղ ծառայության տարիների մասին։ Մեր համատեղ ծառայությունը ծառայել ենք ՀՈՊ ծառայությունում, հակուտային պաշտպանությունում, ինքը կոմանդիր բատար էր, ես թիկունքի պետն էի զորամասի, և ընտանիքով շատ մերձ էինք, նրանք խոսում էին հայերեն, ինձ լավ սովերծրել էր անգուցյալ քինս, ջահել երեխեք են որ եկան, բակի շփվեցինք իրարից, շատ մտերիմ էինք միջև սովետականության վերացումը, դրանց հետո կապերը խզվել են,
մենք մեր դարդով, նրանք իրանց դարդով, որտես ենց… Այսինքն նրանք ընտանիքով Հայաստանում են ապրել։ Այո, 20 տարի տիրապետում էին հայերենին, շատ, շատ հոյակապ ձևով։ Ընտանիքի անդամների մասին կպատմեք։ Ես կասեմ, կինը Մարինան, փոքր աղջիկը Մարինեն, մլաչի Մարինա, ստարչի Մարինա, не знаю, сейчас где живут, как можно найти вот это интересно. Իսկ գիտեք արդյոք որտեղից էին Ռուսաստանի որ բնակավայրից էին։ Ես գիտեմ Կարելիայից էին Պետրոզավոդսկ։ Բայց ռայոնը մոռացել եմ, այսինքն Պետրոզավոդսկն իրանց ցենտրը այդ հանրապետության։ Բայց ռայոնը չեմ կարող, այդ գնել է հեշտ է Զինծառայել ջան, ես ձեզ ասեմ։ Կամ Վայնի կոմիսարիատը ցենտրալնովա, կամ Թոշակառուների վարչությունը։ Գնել է հեշտ է, ինձ ման չկա, անա ջան, ցավը տանեմ։ Իսկ ինչպես եղավ, որ Հայաստանից նրանց մեկնելու այդ ժամանակաշրջանում… Ես էստեղ չեմ եղել, Ղարաբաղ էինք մենք գնացել, երկրորդ կարգի հաշմանդամ եմ եղել ես, Վագետենց էլ կորցրինք իրեն։ Այսինքն հրաժեշտ որպես այդպեսին չի եղել։ Չի եղել, չի եղել, Վագի ցավում եմ, իրանք եղել են մեր տուն, հանգուցիկ կնոջս, լերգոր էլ մնացել են, բայց ես տունը չեմ եղել տղիս հետ։ Մի փոքր ձեր ընկերոջ մասին պատմեք, ինչպիսի մարդ էր, ինչ անձնավորություն էր։ Բարոյապես շատ դաստիարակված, կիրթ, այդ Հանրապետության էլեկտրոէներգիայի վարչան պետի տղերն էր, ինքը թակ տղա։ Հերնումերը եկել են, ծանոթացել են Նիկոլայի հետ, Ջոս Մարինայի հետ, շատ հարգված ընտանիք էին, շատ կիրթ, ասում եմ ձեզ։ Սերգենը նույն շատ բարի համբյուր, Երևակայ 25 աֆիցեր էինք, այդպես ենթասպաներով, բաներով 30, այդ երկուսի հետ եմ ընկերություն արել, իրա տիկնոջ հետը, նա իմ որպես իմ աղջիկ Տաթևիկը։ Կիննել էր Զինծառայող։ Հա, ես վերցրի որպես խոհարար, ճաշեպող, դե փողեր էլ են վախտել, փողեր էլ նույն կարիքն էր տալիս ազիջան։ Ինչու հենց հիմա ձեր կյանքի այս ժամանակահատվածում եք որոշել փնտրել նրանց։ Դե ես ասեմ քեզ, Աննա ջան, հիմնական թորնիկես նկարներն էր բացել, այդ իմ ֆոտո ալբոմը զինվորական։ Պապա պեսովա կողքինը, տեսա հիշեցի ասի պետի հետ անտանը, ասի պետի գետնեմ ես է դրան, տեսնենք էլա միգուցը վերևարցված կա։ Պետք է խնդրեմ, որ դիմեք ձեր ընկերոջը, պատկերացրեք, որ նա միացնում է հեռուստացույցը ու ձեզ է տեսնում։ Ես պետի ասեմ, Սերգե, դարագոյ մոյ, ողջունում եմ ձեզ մեր արևավար Հայաստանից, քեզ և տիկնոջ է, դե մնա այդ հույրեխում, հույսով եմ, որ մենք գտնենք իրար։ Շնորհակալություն, որ այսօր եկել եք մեր տաղավար։ Ես էլ կոյեմ։ Ձեզ հետ բերել եք ընկերասիրության շատ լավ օրինակ ու լավ տրամադրություն։ Շնորհակալություն, որ այսօր մեզ միացել եք։ Ձեզ էլ ձեզնից կոյեմ ու վստահ եմ, որ պետք է գտնենք։ Շնորհակալություն։ Թույլ կտաք մեր կենալ հետ։ Չէ։ Փետրվարի 3-ին Մեսրոպ Մնացականյանը դարձավ 65 տարեկան, սակայն նրա քույրը Լուսաբեր Արաբյանը չկարողացավ շնորհավորել նրան։ Քույրը ու եղբայր բաժանվել են 23 տարի առաջ։ Մեսրոպ, արձագանքեք։ Գալինա Խաչատուրյանը փնտրում է քրոջը Վերաբազայանին։ 50 տարի առաջ Վերան ապրում էր Լենինականում։ Գալինան ունի նաև Էդիկ անունով եղբայր, իսկ մոր անունը Դորա է։ Գալինա և Բենիկ Բարոյաններին ու նրանց երեխաներին, Աշխենին և Արթուրին, խնդրում է արձագանքել Զարմուհին, Լիդիան։ Բարոյանների ընտանիքն ապրում էր Արմավիրի մարզի Արտիմետ գյուղում։ 2020 թվականի հոկտեմբերի 15-ին Ստեփանակերտում մարտական գործողությունների ժամանակ անհետ կորել է 1968 թվականին ծնված Բախշի Եղիանը։ Նրա եղբայր Լեոնտին խնդրում է արձագանքել նրանց, ովքեր տեղյակ են Բախշիի ճակատագրից։ Աննա Պախոմովան խնդրում է արձագանքել իր տատիկի, Ռաիսա Մերթարչյանի երեխաներին և թոռներին։ 40 տարի առաջ տատիկն ապրում էր Երևանում։ Խնդրում ենք արձագանքել նրան, ով ճանաչեց իրեն այս լուսանկարում։ Ռոբերտ, Վարուժան Շահպազյանը ձեզ է փնտրում։ Դուք նրա հետ 25 տարի առաջ ծառայել եք Երևանի մայրաքաղաքային գնդում։ Սա Ալեքսանդր Կարպենկոն է։ Նա 66 տարեկան է, ինչպես իր ծառայակից ընկեր Հայկ Սարուխանյանը, որի հետ Ալեքսանդրը երազում է հանդիպել և վերհիշել
Նիժնի Նովգորոդի իրենց ծառայության 46-ամյա վաղեմություն ունեցող պատմությունները։ Սպասիր ինձ հաղորդման խմբագրությունը, որոնողական աշխատանքներ է իրականացնում կապված մի պատմության հետ, որի վաղեմության մեջ ժամկետի պատճառով անհնար է որոշ մանրամասներ պարզել։ Ուշադիր նայեք այս լուսանկարներին, դրանք արվել են Լենինականում։ Խնդրում ենք զանգահարել կամ գրել մեզ, եթե ճանաչում եք լուսանկարում պատկերվածներից որևէ մեկին։Հաջորդ պատմությունը ներկայացնելու համար պետք է մի քանի ամիս հետ գնալ և հիշել ամիսներ առաջ մեր թողարկումներից մեկում հնչած պատմությունը։ Я разыскиваю своего брата по отцу Галстян Гигам Рубеновича. Хотелось бы очень его увидеть. Անժելիկայի եղբայրը ծնվել է Հայաստանի Ալավերդի քաղաքում։ Ծննդաբերության ժամանակ երեխայի մայրը մահացել է։ Հայրը Ռուբենը որդուն թողել է ծնողների խնամակալությանն ու մեկնել Թաթարստան արտագնա աշխատանքի։ Կնոջ մահից 6 տարի անց Ռուբեն Գալստյանն ամուսնացավ երկրորդ անգամ։ 1977 թվականին ծնվեց նրանց դուստրը Անժելիկան։ Աշխատանքը սեզոնային էր, տարվա մեծ մասը Ռուբենն անցկացնում էր Ելաբուգա քաղաքում, իսկ ձմռանը մեկնում էր Հայաստան որդուն տեսնելու։ Երբեմն էլ Գեղամին իր հետ Թաթարստան էր բերում։ Без подарков ко мне никогда не приходил. Очень любил меня. Мне отец купил большую красную машину. И у нас во дворе были все мальчики. Этому подарку не только, конечно, была я рада. Гигам приезжал сюда тоже с папиным братом. Я, конечно, его не помню. Անժելիկայի մանկության հուշերն այսքանն են։ Նա եղբորը գրեթե չի հիշում։ Մայրը Նադեժդան իր և ամուսնու հարաբերություններից խոսել չի ցանկանում, բայց որոնումներին օգնել պատրաստ է։ Նա Ռուբենի հետ մի քանի անգամ գնացել է Ալավերդի, Գալստյանների տան տեղը պարզ հիշում է։ Проживая в городе Алаверди, улица Энгельса, я сейчас не совсем помню дом. Вот мне кажется, дом номер 5 у них был, Энгельса 5. А так на память я помню. Проходишь там, река у них такая горная, проходишь через мост, и на правую руку там дом 4- или 5-этажный. Вот сейчас точно не помню. Мама Галстяна Манушак, его брат Роман Галстян на третьем этаже, жена у него Рузана, Гигам, такой красивый мальчик. Его все девчонки там бы жили, когда в Асановском совхозтехникуме муж там работал. И все девчонки его ловили, взрослые уже, и прям хотели поцеловать его всегда. Он такой красивый был. Ռուբենի հետ կապը խզվեց 1984 թվականին, ձմռանը նա ինչպես միշտ մեկնեց Հայաստան։ Այդ ընթացքում Նադեժդան և Անժելիկան տան վարձակալի հետ խնդիր ունեցան։ Ստիպված եղան տեղափոխվել։ У нас бывших соседей там никого не осталось, и уже были новенькие, никто не знал наш адрес и не могли ему сказать. С тех пор у нас связь прервалась. Для меня он был хороший отец, любящий. Мне бы хотелось увидеть, пообщаться со всеми, с братом, с отцом. Все, наверное. Если они меня видят, слышат, я передаю всему семейству Галстян большой привет. Я вас всех помню. Простите, волнуюсь. А про мужа не знаю, он жив, не жив. Рубен,
Не знаю, не в курсе. Он в те времена еще болел так. Ну, не знаю. Если жив, то дай Бог здоровья. Մարդիկ հանդիպում են, սիրահարվում, ամուսնանում, բայց միշտ չէ, որ սերը ընտանիքի ամրության գլխավոր պայմանն է։ Եվ նույնիսկ երեխաների առկայությունը միշտ չէ, որ երաշխիք է, թե ընտանիքը կկարողանա դիմանալ փորձություններին։ Կնոջ վերաբերմունքը ամուսնու մեկ այլ ամուսնությունից ծնված երեխայի հանդեպ կարող է չեզոք լինել, սակայն Անժելիկայի մայրն այլ կերպ վարվեց։ Նա ընդունեց Ռուբենի որդուն հարազատի պես։ Ռուբենի և Նադեժդայի ամուսնալուծությունը մեր քննելու թեման չէ։ Իրենց կյանքն է, իրենց որոշումները։ Մեզ այդ պատմության մեջ հետաքրքրում է մի բան, ավելի ճիշտ երկու մարդ, նրանց երեխաները, որոնց բաժանեցին։ Անժելիկան չի մոռացել եղբորը, և նրան գտնելու ցանկությունը տարիների ընթացքում չի թուլացել։ Բայց արդյոք Ռուբենն էլ նույնն ուզում է։ Ունի եղբայրական զգացմունքներ այսքան տարի ձգված բաժանումից հետո։ Արդյոք նա ուրախ կլինի իմանալ, որ քույրը փնտրում է իրեն։ Մինչև չգտնենք, չենք իմանա։ Մենք ամեն դեպքում փորձում ենք միշտ լինել լավատես ու հավատում ենք, որ որոնվողին այդ փաստը կուրախացնի և նա կորոշի արձագանքել։ Արձագանքն ապացուցում է, որ սերը և շփման անհրաժեշտությունը փոխադարձեն կամ գոնե կամ իմաց ճանաչելու թեկուզ հազվադեպ, բայց կապի մեջ լինելու ցանկություն։ Հետևաբար հայտերին եկող յուրաքանչյուր արձագանք մեզ համար սպասված իրադարձություն է։ Այն բանից հետո, երբ Անժելիկայի պատմությունը հնչեց մեր եթերում, մենք ստացանք երկու պատասխան։ Առաջինը Հայաստանից էր, ընդամենը մի քանի բառ։ Այս արձագանքի հեղինակի, Աննայի հեռախոսահամարին չկարողացանք անմիջապես միանալ։ Այդպես լինում է, համառություն է պետք։ Մինչ խմբագիրը փորձում էր կապ հաստատել նրա հետ, եկավ երկրորդը։ Գեղամի Զարմուհին է, ապրում է Ռոստովի մարզի Շախտի քաղաքում։ Գեղամը մի քանի տարի բնակվել է Ռոստովի մարզում, Զարմուհին գիտի այս պատմությունը և ուրախ կլինի ծանոթանալ Անժելիկայի հետ։ Մենք սա ասում ենք, որպեսզի դուք պատկերացում կազմեք մեր հաղորդման սկզբունքների և որոնման առանձնահատկությունների մասին։ Մի բան է, երբ հայտի մասին իմանում է մեկ մարդ, պատահաբար տեսնելով որոնման հայտը մեր կայքում, և բոլորովին այլ բան է, երբ հայտը հայտնվում է եթերում։ Դրա մասին միանգամից իմանում են 100,000-ավոր մարդիկ ու որոնվողին գտնելու հնարավորությունը միանգամից բազմապատկվում է։ Մենք ուշադիր ստուգում ենք յուրաքանչյուր արձագանք, կապ ենք հաստատում զանգահարողներից յուրաքանչյուրի հետ։ Հետևաբար շատ կարևոր է մեզ տրամադրել հնարավորինս շատ կապի միջոցներ։ Այդպես մենք ձևավորում ենք այն ցանցը, որը հաջողված որոնման երաշխիք է դառնում։ Վերադառնանք Անժելիկայի պատմությանը։ Անժելիկային սպասում են Հայաստանում, սպասում են հարազատ մարդիկ, որոնք սիրում են նրան։ Նա մեծ ընտանիքի գերդաստանի մի մասն է և պետք է իմանա դա, զգա ամբողջ սրտով։ Այդ իսկ պատճառով մենք առաջարկեցինք նրան գալ Հայաստան։ Պետք է ասել, որ Անժելիկային մեծ դժվարությամբ տրվեց այդ որոշումը։ Նա շատ համեստ մարդ է և միայն հարազատների օգնությամբ է կարողանում հաղթահարել անվճռականությունը։ Բարեբախտաբար գտավ աջակցություն և որոշումը հոգուտ Հայաստան գալու եղավ։ Հավանաբար շատերիդ նաև հետաքրքրում է, արդյոք մայրը միացել է դստերը։ Բոլոր հարցերի պատասխանները տեսանյութում են։ Անժելիկան և Նադեժդան Հայաստանում են։ Հասրել են շրջել Երևանի փողոցներով, տպավորված են։ Երևանը շատ գեղեցիկ արևոտ քաղաք է։ Մարդիկ շատ սիրալիր են։ Շատ եմ հուզվում, քանի որ այսքան տարի անց կրկին այստեղ եմ։ Հուզմունքը խեղտում է ինձ։ Ինձ շատ դուր եկավ, մաքուր, գեղեցիկ, բոլոր մարդիկ շփվող են, հյուրասեր, մեզ շատ լավ ընդունեցին։ Շատ բան չեմ հիշում, քանի որ շատ տարիներ են անցել։ Մարդիկ շատ հյուրասեր էին։ Ալավերդիում, երբ խանութ էի գնում, ինձ միշտ առանց հերթի առաջ էին թողնում, ասում էին՝ «Արի, արի, առաջ անցիր»։ Ասեմ՝ «Ոչ, շնորհակալություն կսպասեմ»։ Այնտեղ նաև տարեց մարդիկ կային։ Նրանք էլ՝ «Ոչ, ոչ, արի, արի, առաջ անցիր»։ Երբևէ չէի պատկերացնի, չէի ենթադրի, թե նորից այստեղ կլինեմ։ Բայց մի անգամ մի երազ տեսա։ Տեսա սարեր, կարծես Հայաստանում էի։ Հետո մտածում էի, չի կարող նման բան պատահել, ինչպես եմ այնտեղ հայտնվելու։ Պարզվում էի, երազները կարող են իրականություն դառնալ։
Առանց շոպե կործնելու մեկնում են Կալավերդի։ Հայկական հնագույն քաղաքներից մեկը, որտեղ մետաղ են մշակել դեռ պղնձի դարից, քաղաքը հիմա էլ հայտնի է գունավոր մետաղագործությամբ, սիրված է հաղպատի և սանահինի վանական համալիրներով, 800-ամյա կամրջով, ինքնատիպ նոր կամուրջներով և շքեղ բնությամբ։ Անժելիկային պարբերաբար զանգահարում է քույրը, Կատյան, անհանգստանում է։ Կատյան շատ է աջակցել քրոջը հոր ու եղբոր որոնումներում, ոգևորել է ուղևորվել Հայաստան։ Այստեղ մեզ ամեն ինչ շատ է դուր գալիս, ամեն ինչ լավ է, գեղեցիկ է։ Որքան մոտենում ենք, այնքան ավելի շատ եմ հուզվում։ Հույզերս չափից շատ են։ Դեռ պարզ չէ, թե ում կտեսնենք։ Եթե բոլորը ողջ ու առողջ են, ապա հրաշալի է։ Հուսով եմ, որ նրանք հիշում են ինձ։ Բոլորին անուններով հիշում եմ, բայց արտաքնապես փոխվել ենք, քանի որ շատ տարիներ են անցել։ 45 տարին շատ երկար ժամանակ է, քիչ չէ։ Ես արդեն նույնը չեմ, ինչ երիտասարդ տարիներին էի։ Մոտենում ենք Նադեժդայի հիշողություններում անընդմեջ աղմկած գետին, պոետների սիրելի Դեբետին։ Նադյան հիշում է, մի ռուս լեզվաբան համեմատել էր «վադա» և «ջուր» բառերը, ասել էր «վադայի մեջ անծայրածիր երկրի լայնությունն է, իսկ ջուրը սառն է, լեռնային երկրում քչքչում է քարերի արանքով, ցատկոտում ժայռերի վրայով»։ Ջուր, ժուրջիկ նա սկալախ։ Մարդիկ էլ այստեղ տաքարյուն են, ինչպես այս փոթորկոտ գետը։ Մայրուդուստեր նկատում են, որ լորվա ապարաժներն անգամ զարդարված են ծաղկած ծառու թփերով, տեսարանները շքեղ են, մարդու սիրտն այստեղ ակամա երգում է։ Звуками играя, сама поёт зурна. Вот она какая, Армения моя. Շնորհակալություն։ Դեռ այն ժամանակներից եմ հիշում, այդպիսի ինչ-որ երգ կա։ Շատ գեղեցիկ է։ Շատ անսովոր է, նայում ես գլուխդ պտտվում է։ Եվ ահա մոտենում ենք Նադյայի հուշերի կամրջին։ Նա փորձում է հիշել հարազատների տուն տանող ճանապարհը, գտնել ուղենիշխանութը, ծանոթ պատկերներ, դժվարանում է։ Այստեղ խանութ կար։ Այստեղ կա խանութ։ Այո, հետո այն կողմ։ Բակում մեզ դիմավորում են Անժելիկայի հորեղբայրն ու նրա կինը։ Բարև ձեզ։ Նադեժդային հիշում են անմիջապես, նա էլ ոչ մեկի չի մոռացել։ Ռուզաննա, այո, ես եմ, ճանաչեցիր ինձ։ Ռոմանն է, չէ։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Ամուսնուս ավակ եղբայրն է։ Ռոմա ջան, բարև։ Բոլորը փոխվել են։ Եթե Նադյային այլտեղ տեսնեի, չէի ճանաչի, իսկ Անժելային տեսել եմ, երբ նա դեռ շատ փոքր էր։ 1 տարեկան էր, երբ մենք մեկնեցինք, 1978 թվականն էր։ Ներս գնանք։ Իսկ տանն ինչպես որ հարկն է, սկսվում է զրույց, տարիների տխուր և ուրախ նորությունները հույզերի փոթորկի մեջ են առնում բոլորին։ Ես երբեք ձեզ չեմ մոռացել, ոչ Ռուզաննային, ոչ Ռոմային և մյուս հարազատներին։ Հիմա քույրիկն էլ է այստեղ ապրում։ Մենք եկել ենք ոչ միայն ուրախալի նորությունների հետևից։ Կարծում եմ, դուք արդեն կռահեցիք։ Անժելա, հայրդ մահացել է, եղբայրդ նույնպես։ Նրանք այլևս չկան։ Հայրդ 1993 թվականին է մահացել, իսկ եղբայրդ 2015-ին։ Պարզվում է, ես մարգարեական երազներ եմ տեսել։ Ես երազ տեսա, ինձ ասացին, և եղբայրն է մահացել, և Ռուբիկը։ Երազում տեսա Ռուբիկին, ինչ-որ սենյակում էր։ Ես կանչում էի նրան, իսկ նա դուրս չէր գալիս սենյակից։ Նա սև կոստյումով էր։
այդպիսի երազ եմ տեսել։ Ռուբենի կրտսեր եղբորը Ալբերտին հիշում ես։ Հիշում եմ։ Նա էլ է մահացել։ Ինչ ես ասում։ Այո, նա նույնպես մահացել է։ Եղբայրներից միայն Ռոմկան է մնացել, իսկ քույրերը բոլորը ողջ են։ Փառք Աստծո, Մելանյան, Ռիման և Ռոզան։ Կա ափսոսանք, որ այս ամբողջ կյանքը անցել է առանց իրար։ Դե իհարկե, իհարկե։ Ափսոսում եք, որ այս հանդիպումն այսքան ուշ կայացավ։ Այո, այո, այո։ Ուղղակի կապ չի եղել։ Այո, չի եղել։ Մենք տեղափոխվեցինք մեր հին բնակարանից։ Դուք մայրիկիս նամակ էիք գրել։ Իսկ երբ մենք պատասխանեցինք, նամակը վերադարձավ։ Այո, ասացին հասցեատերը չկա, այստեղ չի բնակվում։ Այդպես էլ կորավ կապը։ Հին հարևանները, որոնք բնակվում էին այնտեղ, բոլորը տեղափոխվեցին, իսկ նորերը մեր պատմությունը չգիտեին։ Մենք փորձում էինք գտնել սոցցանցերի միջոցով ամենուր։ Չկարողացանք։ Հետո դիմեցինք Սպասիլին հաղորդմանը։ Մենք Գեղամին սոցկայքերի միջոցով էինք փնտրում։ Փնտրեցինք, բայց ապարդյուն։ Նույն ազգանունով շատերին գտանք։ Ես նայում էի ու միանգամից հասկանում, որ ոչ, նա չէր։ Փառք Աստծո, որ գոնե հիմա հանդիպեցինք։ Այո, այո։ Ամեն ինչ իմացանք։ Շատ կարևոր է մեզ համար, Անժելայի համար։ Շատ կարևոր է, որ Անժելան տեսնի։ Ուզում եմ ճանաչել իմ արմատները, ազգականներին, ուզում եմ շփվել։ Ես գիցավը տանեմ վերցորական էլ եմ մերը մահացավ։ Նրանք 1977 թվականին եկել էին մեզ մոտ։ Անժելայի հետ խաղում էր մանկասայլակով զբոսանքի էր տանում։ Այո, ձեզ մոտ այստեղ էլ էին խաղում։ Այո, այստեղ էլ էին խաղում։ Իմ աղջիկների հետ էին խաղում։ Այո, Մարինեի, Կարինեի, ես նրանց հիշում եմ։ Ես շատ էի սիրում Գեղամին, նա այնքան գեղեցիկ տղա էր, շատ գեղեցիկ էր։ Վստահ էի, որ նա ողջ է, չէ որ շատ երիտասարդ էր։ Անժելայից ընդամենը 7 տարով էր մեծ։ Կարծում էի, նա երջանիկ կլինի, ինչու այդպես եղավ։ Հավերժ կհիշենք քեզ, երբեք չենք մոռանա, դու հավերժ կմնաս մեր սրտում։ Շատ ուրախ եմ, որ գտա հարազատներիս։ Իհարկե շատ ցավալի է, որ նրանցից շատերը էլ չկան։ Ինձ համար դա անսպասելի էր։ Բայց ուրախ եմ, որ գտա հորեղբորս, հորաքրոջս, զարմիկներիս, նրանց երեխաներին։ Կապ կհաստատենք, բոլորի հետ կծանոթանանք և կշարունակենք շփվել։ Ինձ համար էլ այս հանդիպումը շատ հաճելի է։ Ուրախ եմ կրկին տեսնել բոլորին, իմ հարազատներին։ Շատ ցավալի է, որ ամուսինս հեռացել է կյանքից, ես նրան այդպես էլ չտեսա։ Գեղամը, Աբոն, շատ ցավալի է, որ նրանք այսքան շուտ են մահացել, մենք չկարողացանք հանդիպել։ Ես շատ ուրախ եմ, շատ, չգիտեմ ինչ ասել, ուրախ եմ, որ գտա հարազատներիս, կշփվենք, կհանդիպենք։ Անչափ շնորհակալ ենք։ Շնորհակալություն մեզ միավորելու համար։ Էլ չենք կորցնի իրար։ Հուսով ենք այս հանդիպումից հետո Անժելիկան իրեն մեծ ընտանիքի մաս կզգա։ Եվ կընկալի Հայաստանը ոչ միայն իբրև ծննդավայր, այլև հայրենիք, որտեղ նրան սիրում ու սպասում են։ Այդ վստահությունը ուշ կտա հաղթահարելու ցանկացած դժվարություն, հաջողությամբ լուծելու ցանկացած խնդիր։ Ուրախ կլինենք փաստել, որ մեր համեստ ներդրումն ունենք այս գործում։
Եթե ունեք հարազատներ, որոնց հետ կորցրել եք կապը, եթե ուզում եք տեսնել ու լսել մարդկանց, ում կարոտի ձայնը լրացնել չի լինում, զանգահարեք կամ գրեք մեզ։ Կապի միջոցներն այս պահին էկրանին են։ Մենք կօգնենք, կորոնենք, կանենք լավագույնն ինչին ունակենք։ Միայն թե փնտրեք իրար, ինչ էլ որ լինի, ու սպասեք անկախ ամեն ինչից։